Տիկին Մեցոլա, վերջին 1 տարվա ընթացքում Եվրոպական խորհրդարանը 3 բանաձև և 1 զեկույց է ընդունել, որում նշվում է, որ Ադրբեջանի նկատմամբ պետք է պաժամիջոցներ կիրառվեն։ Արդյոք Եվրոպական խորհրդարանը մտածում կամ պատրաստվում է մեխանիզմներ կիրառել, որ այդ պաժամիջոցները գործնականում կիրառվեն, և մեկ հարցել ձեզ, պարոն վարչապետ, Հայաստանը ինչ ակնկալիքներ ունի Եվրոպական խորհրդարանից, մասնավորապես երբ հաշվի առնելով Հայաստանում ստեղծված իրավիճակը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քաղաքացիների հետ, և եթե կցանկանա, կարող եք պատասխանել նաև Տիկին Մեցոլային ուղացարձին։ So thank you very much. It is of course no coincidence that this parliament պատասխանություն չէ, որ այս խորհրդարանը շատ հստակ դիրքորոշում է հայտնել բանաձևեր և զեկույցները ընդունվել են չնշող մեծամասնությամբ խորհրդարանում, որը կոչ է արել վերսկսել հնարավորինս շուտ խաղաղության բանակցությունները, ողջունում ենք այն շատ դրական նշանը, որը նախագահ Ալիևը և վարչապետ Պաշինյանը համաձայնեցրեցին հաջորդ հանդիպումը Շարլ Միշելի միջնորդության Բրյուսելում մինչև հոկտեմբերի վերջ, ինչու, որովհետև մեզ համար բանակցությունները պետք է հայկան դինեն մասնավորապես այսան ադրբեջանի սահմանի սահմանազատումը, հաղորդակցության ուղիների խնդիրները և մարդասիրական խնդիրները, վերջին ամսվա իրադարձությունները խիստ մտահոգիչ են, և այդ ոգով կոչանալով խաղաղություն, կոչանալով մարդասիրական պաշտպանություն իրականացնել, համոզվելով, որ իսկապես կհասնենք այն նպատակներին, որոնք վարչապետի նշած 3 սկզբունքներից են բխում, դա է մեր նպատակը։ Հաջորդ քայլերը կձեռնարկվեն այլ կառույցների հետ միասին, բայց այս խորհրդարանը քաղաքական մարմինն է, որը կոչայի, որ մենք առաջատար տեղ կանձնենք ապահովելու նշված բոլոր սկզբունքները։ Շնորհակալություն, ես հույս ունեմ, որ դուք ինձնից չեք ակնկալի, որ ես քիչ հետո իմ ունենալի ելույթի բոլոր թեզերը այստեղ բացեմ, որի արդյունքում արդեն լիագումար նիստում ելույթ ունենալը կդառնա մի փոքր անիմաստ, ես թերևս շատ հարցերի կպատասխանեմ իմ ելույթի ընթացքում։